Ռաֆու խենթը՝ մեկ րոպեում։ Վեպի հերոսը Վարդանը պարզ, ազնիվ մարդ է, որին մյուսները խենթ են համարում իր անմիջականության և անկեղծության պատճառով։ Նա ապրում է մի հասարակությունում, որտեղ իշխում են ագահությունը, կեղծավորությունը և վախը։ Նա տեսնում է, թե ինչպես են պաշտոնյաները խաբում ժողովրդին, հարուստները շահույթ ստանում աղքատներից, իսկ հոգևորականները գեղեցիկ խոսքերով թաքցնում չարիքը։ Հերոսը փորձում է այլ կերպ վարվել։ Նա բացահայտ ասում է ճշմարտությունը, պաշտպանում թույլերին, օգնում է անապահովներին և հրաժարվում է մասնակցել խարդավանքներին և դավաճանությանը։ 1877-ից մինչև 78 թվականների ռուս-թուրքական պատերազմի տարիների ֆոնին հայտնվում է Վարդանը։ Քաջ, վճռական և նվիրված պարտականությանը։ Նա վտանգում է իր կյանքը՝ կարևոր նամակ հասցնելու համար, որը կարող է մարդկանց փրկել վտանգից։ Նրա ազնիվ գործողությունը հանդիպում են բռնության, դավաճանության և ծաղրի, բայց նա պահպանում է ներքին մաքրությունը, խիղճը և պատիվը։ Եզրափակչում պարզ է. խենթը այն մարդը չէ, ով հավատարիմ է մնում ճշմարտությանը, այլ հիմարությունն ու դաժանությունը հասարակության մեջ, որը չի գնահատում ճշմարտությունը։